Խարևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նիստ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի այցը ցեղասպանության հուշահամալիր։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության դեյուրե ճանաչման 101-րդ ամյակը Կիրաժողով մայիսի 11-ին։ Թերևս կհանդիպինք սեպտեմբերյան պատերազմի հոգեկան խանգարումներու հետևանքներուն։ Թրախտի անգույն բանալիճի մեջ կդուց կղզիմ։ Չորհեղեղ Արևմտյան Հայաստանի Սեպաստիանա հանքին մեջ։ ՀՈՆԻՓԱ 2021 ֆուտբոլ Եվրոպայի քավաթը չեղյալ հայտարարված է։ Բատմապան Անժելա Դերյանի բատմություն Արարատ երկրի քրքի շնորհանդեսը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանի գլխավորությամբ տեղի ունեցավ խորհրդարանի հերթական նիստը։ Նիստին մասնակցեցան Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորներ, Ամերիկա Միացյալ Նահանգներեն, Սուրիայեն, Արգենտինայեն, Արցախեն, Արևելյան Հայաստանեն և այլ երկիրները։ 2021 թվականի ապրիլի 14-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, ուսումնասիրելով Սամ Թիլքեյանի և կառավարության կողմի առաջարկվող երկու փոփոխությունները, մայիսի 5-ին լրամշակված օրինակիցը ներկայացավ քվեարկությամբ։ Պատգամավորներու կողմի օրինակիցը ընդունվեցավ քվեարկությամբ, բոլորը գոմ և մեկ ծերն բացայնով։ Օրենք ուղարկեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին վավերացնելու համար։ Վավերացվել է ետ կայն կներկայացվի սահմանադրական խորհուրդ Արևմտյան Հայաստանի ազգային սահմանադրության մեջ ընդգրկվելու համար։ Հիմնվելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրության 76-րդ հոդվածին, Հանրապետության նախագահը 21-օրվա ժամկետով կարող է ստորագրել և հրապարակել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմէ հրապարակված օրենքը։ Մայիսի 5-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը այցելեց ցեղասպանության հուշահամալիր, Գետրոնի նյութերուն ծանոթանալու և Արևմտյան Հայաստանի Հանրապետության արխիվային նյութերու հետ համեմատելու նպատակով։ Արմենակ Աբրահամյանը շրջայց կատարեց Գետրոնը, ուսումնասիրեց ցուցադրված նյութերը, իրերը, փաստաթուղթերը, որոնց մեծ մասը ծանոթ էր։ Այցելության վերջը նախագահ Աբրահամյանը նվերը ստացավ Շարլ Դիրան Թեկեյանի կողմէ 2020 թվականին Երևանի մեջ հրադարակված քարամյա պատերազմ արևելքի մեջ հուշագրությունը։ Հարգելի հայրենագիցներ, սիրելի հետևորդներ, 2021 թվականի մայիսի 11-ին Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ տեղի կունենա Կիդաժողով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության դեյուրե ճանաչման 101-րդ ամյակին նվիրված։ Ձրագիրը Կիդաժողովի մեկնարկը կգայանա ժամը 11-ին, գավարդվի ժամը 2-ին։ Բացման խոսք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի ելույթը, հարցու պատասխան, այնուհետև քննարկում։ Մուտքը ազատ է ցանկացողներու համար։ 44-օրյա պատերազմը բացի ֆիզիկական կորուստներն առողջական հոգեբանական լուրջ տրավմատիկ դրսևորումներու հանգեցուց։ Առավել ծանր վիճակի մեջ կգտնվին պատերազմի արհավիրքները դեսած արցախցիները, զինվորները, ինչպես նաև անոնց հարազատները, որոնք ծանր ապրումներ ունեցած են։ Հոգեբանական և հոգեկան ինչ խնդիրներ առաջացուցած է պատերազմը, այդ ողջ արհավիրքը վերաբերած արցախցի մեր հայրենագիցներուն։ Իրավունքը փորձեր է հետաքրքրվել Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությանը գից թատահոգեբուժական հանձնաժողովի նախագահ Հակոբ Հակոբյանեն ետք, ով անդրադառնալով պատերազմյան և հետպատերազմյան ստրեսին նախ նկատեց. Առհասարակ պատերազմի արհավիրքը մարդու առաջին օրգան համակարգերեն մեկն է, որը կնկալե ու կվնասե այդ մարդու հոգեկան, կենտրոնական նյարդային համակարգի ֆունկցիան է։ Պատերազմական գործողություններով սկիզբեն մենք ունեցանք սուր ստրեսային խանգարումներ։ Այնուհետև պատերազմի ընթացքին մարդու հոգեկան վիճակը կարծես կհարմարվի պատերազմական գործողություններում, սակայն մենք այդ ժամանակ կունենանք սուր խանգարումներ։ Նյութ ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Արևմտյան Հայաստանի Վանալիջի 4 մեծ կղզիներն մեկը գդուցը յուրահատուկ գեղեցկություն կսփռե իր հուսական բնությամբ և հյուսվածքով։ Գղզին, որտեղ ամեն տարի գայցել են բազմաթիվ դեղացի և օդար երկրյա զբոսաշրջիկներ և բնության սիրահարներ, ամբողջովին փակված է կորոնավարակի կանխարգելման 17-օրյա միջոցառումներ ու շրջանակներում։ Վանալիջի հյուսիսարևելյան մասը գտնվող Գղզին քարնանքույներով յուրահատուկ գեղեցկությամբ շրջապատված է։ Ամեն տարի Գղզին մեջ գտնվող հայկական եկեղեցի գայցել են բազմաթիվ զբոսաշրջիկներ, լուսանկարիչներ և բնասերներ։ Անօրինական քանց որոնողները գավիրեն, իսկ սիրահարները իրենց քրարումներով կվնասեն եկեղեցին, որը կառաջացնե փնասերներու փաստական արձագանքը։ Արևմտյան Հայաստանի Սեպաստիանա անկի Գյուրին քավարին մեջ տեղացած հորթարադանցրևի ու գարգուդի պատճառով քեդերը դուրս եկած են հունեն, վնաս հասցնելով քյուղատնտեսական նշանակության հողերուն։ Թոմա քեդը, որը կմիանա Չաքչուր քեդին, գես ժամ տևած գարգուդեն և դեղադարապեն ետք վարարեր է։ Չորհեղեղի պատճառով Գեսարիա Մալատյա մայրուղին որոշ ժամանակ փակ էր Գյուրին թաղամասին մեջ երթևեկության համար։
Neighborhood հեղեղի ժամանակ որոշ թաղամասերում այդ ճանապարհներուն և գամուրջներուն չնչին վնաս հասցված է, իսկ որոշ քյուադնդեսական հողեր վնասվեր են։ Շրջանի հատուկ կառավարման խումբերը և Գյուրինի քաղաքապետարանի հրշեջները շրջանին մեջ սկսեցան վնասի քննադատման ուսումնասիրությունը։ Անգախ ֆուտբոլ այն ասոցիացիան երու կոնֆեդերացիան գհաստատե, որ 2021 թվականի ֆուտբոլի Եվրոպայի հավատը, որը պետք է դեղի ունենար Ֆրանսիայի Նիցա քաղաքին մեջ չեղյալ հայտարարված է COVID-19-ի պատճառով։ Կոնիֆայի Եվրոպական կոմիտեն իրավունքը վերաբահե որոշելու մրցույթի նոր օրը, որը կհետաձգվի մինչև 2021 թվականի օգոստոսը։ EFC 2021-ը չեղարգելու մասին որոշումը ընդուներ է գազմացևող հանձնաժողովեն և կառավարութենեն Կոնիֆայի գոմեզ ստացված պաշտպանական հաղորդակրութենեն ետք։ Կոնիֆայի Եվրոպական նախագահ Ալբերտո Ռիշիո նշավ. «Ես շատ գցավ եմ և գապսոսամ այս որոշման համար, բայց այն անխուսափելի էր. Մենք բոլորս կրտնաջան աշխատած էինք, որպեսզի ֆուտբոլը այս ֆանտաստիկ հավատ իրագործվի, բայց համաճարակը գայուն փոփոխական էր»։ EFC կազմկոմիտեի նախագահ Ադիլ Էչաուին ավելցուց. «Հուսով ենք, որ այս մեծ և սիրված մրցաշարը կարող է գայանալ հաջորդ տարի Նիցայի մեջ, և մենք անհամբեր կսպասենք ձեզ 2022 թվականին»։ Եվրոպական նոր հավատի վերաբերյալ որոշում կգայացվի Կոնիֆայի ներկայացուցիչներու գոմե մրցույթի միջոցով, որը շուտով կմեկնարկե սոցիալական ցանցերուն։ Վերջին ամիսներուն ռուս արտիստը ստեղծել է տարբեր առաջարկներ եվրոպական հավատը ստեղծելու համար, որոնք տարիներու ընթացքին կթարնան այս հոյակապ մարզական իրադարձության խորհրդանիշը։ Միևնույն ժամանակ EFC մեկնաբաններու մրցույթը մեծ հաջողություն ունեցավ, ստանալով ավելի քան 50 թեկնածու։ Կոնիֆան մդատիր է ստեղծել հաղորդակցման խումբ թիմորդներու հետ անոնցներ գրավելու համար հետակա ճանկերուն։ Մայիսի 7-ին ժամը 2-ին Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանին մեջ տեղի ունենա բացմապան Անժելա Դերյանի «Բացմություն Արարատ երկրի» քիրքի շնորհանդեսը։ Մուտքը ազատ է։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք խորհուրդ խորին ստեղծագործությունը։Դեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։